Հարգելի ոչը Աստու Սուրբ անունով սկսում ենք այս մեր պահը, Տեր օրհնի բոլորիս, Տերը խոսի մեր սրտերի հետ, Աստու Սուրբ օգին մեր վրա լինի, թե խոսողիս եւ թե բոլորիս վրա, լսողների վրա, բոլոր նրանք որ ներկա են եւ բոլոր նրանք որ հետո լսելու են, պատգամ, ամեն։ Շնորհակալ ենք Աստուծ այս պահի համար։ Հարկ ենք տալիս իրան իր ամեն բարիքների համար եւ այս առիթի համար, որ մենք կարող ենք իրանից լսենք։ Շնորհակալ ենք Տեր Աստված, օրհնիր խոսքը Տեր եւ ողորմիր մեզ Հիսուսի անունով, ամեն։ Խոսքը սկսում եմ 2 Թիմոթեոս 4 գլուխ 7 եւ 8 համարները։ Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի, այսուհետև մնում է ինձ արդարության պսակը, որ Տերը կտա ինձ այն օրումը, արդար դատավորը, եւ ոչ միայն ինձ, այլ եւ ամենին, որ սիրեցին նրա հայտնությունը։ Այստեղ առաքյալը խոսում է պատերազմից։ Տեսնենք, սա ի՞նչ պատերազմ է, ի՞նչ պատերազմը, բարի պատերազմ է եւ ի՞նչ արդյունքին ասպասում, որ Աստված իրան արդարության պսակը տա։ Եվ ոչ միայն իրան, այլ բոլոր նրանց, որ Աստու հայտնությունը սիրում են, այսինքն մենք։ Ուրեմն, Եփեսացիս 6-րդ գլուխը ձեզ համար կընթերցեմ, սիրելիներ, տեսնենք Աստու խոսքը ինչ է ասում պատերազմի մասին, ինչպես է նկարագրում այս վիճակը։ Ուրեմն, Եփեսացիս 6-րդ գլուխ 10-ից մինչև 18 համարները ձեզ համար կընթերցեմ նախ, հետո կխոսենք մասին։ Այսուհետև եղբայրներս, զորացեք Տերով եւ նրա զորության կարողությունովը եւ Աստու սպառազինությունը հագեք, որ կարող լինեք Սատանայի հնարքներին հակառակ կենալ, որովհետև մեր պատերազմը արյունի եւ մարմնի հետ չէ, այլ իշխանությունների եւ պետությունների հետ, այս աշխարհի խավարի աշխալակարների հետ, այն չար հոգիների հետ, որ երկրավորների մեջ են։ Սրա համար Աստու սպառազինությունն առ որ կարող լինիք հակառակ կենալ չարության օրումը եւ ամենը կատարելով հաստատ կանգնել։ Արդ հաստատ կանգնեցեք ձեր մեջքերը ճշմարտությամբ գոտեվորված եւ արդարության զրահ հակած եւ ձեր ոտները կոշիկ հակած խաղաղության ավետարանի պատրաստությունովը եւ ամենի վրա հավատքի վահանն առեք, որով կարող լինիք չարի ամեն կրակոտ նետերը հանգցնել, եւ փրկության սաղավարտն առեք, եւ հոգու սուրը, որ Աստու խոսքն է, եւ ամեն աղոթքով ու աղաչանքով աղոթք արեք ամեն ժամանակ հոգով եւ սրանում հսկեցեք բոլոր հարատեվությամբ եւ աղաչանքով ամեն սուրբերի համար եւ ինձ համար էլ։ Այստեղ պատերազմից է խոսում, ուրեմն, այն ինչ որ խոսվում է Սատանայի չարից, երկնքի զորությունների մասին, քանի որ մենք հավատում ենք Աստու խոսքին, ուրեմն դրանք իրականություն են, սիրելիներս, որ քանի որ մենք չենք տեսնում, մենք մեր հավատքի աչքերով վստահելով Աստու խոսքին հավատում ենք, որ դրանք գոյություն ունեն։ Եվ Աստու խոսքն ասում է, որ դուք պիտի այս թշնամուդեն սպառազինվեք, այս թշնամին աներևելի է, անտեսանելի է, զորավոր է, չար է, վտանգավոր է, զորեղ է եւ զրպարտող է։ Այս ամենի դիմաց մենք պիտի Աստու սպառազինությունը հագնենք եւ այդ ամեն ինչ ինքը, այս ամեն իր չարությունը, ամեն իր ուժը օգտագործում է, որ մեզ Քրիստոսի զավակներին կործանի, մեր հոգեոր կյանքը կործանի եւ ընդհանուր մեր կյանքը կործանի տարբեր հնարքներով եւ մեզ գերի դարձնի։ Ուրեմն սա մի հատ հոգեոր պատերազմ է, որ ամեն մեկիս կյանքում, քանի որ կենթանի են, քանի որ այս մարմնի մեջ ենք, այդ շարունակվում է։ Ուրեմն Աստու խոսքը ինչ ասում, ասում է՝ դուք ճշմարտությունը ճանաչեք եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Այսինքն մեզ կազատի, որ գնան, չգնան գերի դառնանք։ Այս ամեն այս պայքարների մեջ մեզ կօգնի։ Եվ պիտի մենք Աստու խոսքը այդ կարդալով հասկանանք այդ պատերազմի էությունը, ճանաչենք մեր թշնամուն, ճանաչենք մեր զենքերը, որ ճիշտ մոտեցում ունենանք մեր տարբեր իրավիճակներում, որպեսզի հաղթանակով դուրս գանք։
Ուրեմն առաջին կորինթացից երկրորդ գլուխ 10-16-ը կարդամ ձեզ համար կորինթացից առաջին կորինթացից երկրորդ գլուխ 10-16-ը Բայց մեզ հայտնեց Աստված իր հոգովը, որովհետև հոգին ամեն բաները քննում է եւ Աստուծո խորքն էլ, որովհետև մարդկանցից ով գիտե մարդի բաները, եթե ոչ մարդի հոգին, որ նրանում է, այնպես էլ Աստուծո բաներն ոչ ով չգիտե, եթե ոչ Աստուծո հոգին, եւ մենք ոչ թե աշխարհի հոգին առանք, այլ նա այն հոգին, որ Աստվածանից է Որ ճանաչենք այս բաները, որ Աստվածանից տրվեցավ մեզ, որն էլ խոսում ենք, ոչ թե մարդկային իմաստության սովորած խոսքերով, այլ Սուրբ Հոգու սովորեցրած սովորածներով, հոգևորները հոգևորների հետ համեմատելով։ Այստեղ 13-րդ համարն ասում է, որն էլ խոսում ենք, ոչ թե մարդկային իմաստությունով, սովորած խոսքերով, այլ Սուրբ Հոգու սովորեցածներով, հոգևորները հոգևորների հետ համեմատով։ Այս ամեն ինչը, որ մենք հասկանում ենք, ամեն ինչը, որ հոգևոր դաշտից մենք տեսնում ենք եւ ըմբռնում ենք, այդ ամենը Սուրբ Հոգու գործն է, որ մեր մեջ կատարում է սիրելիներս։ Աստուծո Սուրբ Հոգին մեզ համար բացում է մեր աչքերը, որ այդ անտեսանելի դաշտը հավատքով տեսնենք։ Եվ այս պատերազմը մենք ճիշտ ճանաչենք մեր թշնամուն եւ հոգեվորը հոգեվորների հետ համեմատենք։ Այսինքն այս հոգեվոր պատերազմը եւ մենք պիտի հոգեվոր զենքերով պատերազմենք։ Այդ շատ կարեւոր է։ Մենք չենք կարող մենք սովորական պատերազմով երկնքի զորությունների հետ պատերազմենք։ Եվ այս շատ կարեւոր կետը, որ մենք ամեն պարագայում պիտի այս հաշվի առնենք։ Ուրեմն Աստուխոսն ասում է, մենք պայքարի մեջ ենք, մենք պիտի հաղթանակ տանենք Աստու սպառազինությունով, մեր թշնամին էլ հոգևորը երկնքի զորություններն է։ Այս միջով այստեղ Եվ հիմա տեսնենք Աստված ուզում է մենք այս ամենը տեսնելով մենք ճիշտ ճամփով գնանք, այդ ազատության ճամփով գնանք։ Բայց այս 2-րդ Կորինթացից 5-րդ գլուխ 7-10-ը կարդամ ձեզ համար, բայց այս բանը մեզ հաջողել տվողը Աստված է, որ հոգու գրավն էլ տվավ մեզ, նրա համար ամեն ժամանակ Համարձակություն ունենք եւ գիտենք թե այս մարմնումը կենալովը Տերից է օտարանում ենք, որովհետեւ հավատքով ենք գնում եւ ոչ թե երևույթով, բայց վստահ ենք եւ ավելի ընտրում ենք այս մարմնից դուրս գնալ եւ Տերոջ մոտ մտնել։ Նրա համար էլ ջանք ենք անում, որ թե կենանք եւ թե դուրս գնանք, հաճո լինենք նրան, որովհետեւ մենք ամենս պետք է հայտնի լինենք Քրիստոսի ատյանի առաջին, որ ամեն մեկն ընդունի իր մարմնովը, ինչ որ գործ ծեց թե բարի եւ թե չար Աստուխոսն ասում է որ մենք Աստուծո զոր Սուրբ Հոգու զորությունով ենք կարողանում ես ամենը տեսնենք եւ ես ամենը մենք հավատքով ենք ընդունում ոչ թե մեր աչքի տեսածով ոչ թե երևույթներով Այսինքն մենք այն Աստուծո Սուրբ Հոգին մեզ այդ զորությունը տալիս է, որ այն անտեսանելիները, որ մեր աչքերը կարող չեն տեսնենք, մեր հոգու աչքերով տեսնենք Եվ է շատ կարևոր, այսինքն մենք պիտի այդ հավատքի ճամփով ընթանանք, ոչ թե մեր աչքի տեսածով ու երևույթներով։ Որոշներն ասում են, ինչ հետևից է կնգե, ինչ դրախտ, ինչ դժող, ինչ դև, ինչ սատանա, կյանքդ ապրի, էլի ինչ ես քեզ համար դժվարացնում, բաներ սարկում, ինչ կա, ով ա տեսե, ով ա լսե, ով ա եկե, ով ա գնացե, բայց դա ինչ սիրելն ես, մենք հավատքով հավատում ենք, որ այդ անտեսանելին կա, այդ մարդիկ չեն հավատում, որովհետև այն ինչ-որ իրականություն ա, այն ինչ-որ իրանց աչքի առաջն ա տեսնում են, որովհետև Աստուծո Սուրբ Հոգին իրանց աչքեր չի բացել, որ տեսնեն, որովհետև իրանք հավատքի մեջ չեն։ Հավատքը ճշմարտությունը, ասում եմ, ճանաչիր ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատի քեզ։ Նրանք չեն ճշմարտությունը ճանաչել, ուրեմն իրենց աչքերն էլ փակ է, բայց մենք պետք է ինչով ընթանանք, հավատքով ընթանանք։ Եվ դրա համար էլ ասում եմ, հավատքով ընթանանք այդ անտեսանելի դաշտի մեջ, այդ պատերազմի մեջ մենք իմանանք ինչ պիտի անենք, ինչ ինձը պիտի վարվենք։ Ուրեմն, այս ամենից մենք հասնում ենք այս կետին, որ մի հատ հոգևոր պատերազմ կա, մենք այդ պատերազմի մասնակիցն ենք, ուզենք թե չուզենք, եթե փրկություն ենք ուզում իհարկե։
Եթե ոչ կարող են չարի ճամփով տենց հանգիստ շատերի նման գնանք, բայց եթե ընտրել են ճշմարտությունը եւ ուզում են ճշմարտությունը մեզ ազատի, պիտի հավատքի ճամփով գնանք եւ ընդունենք, որ այդ անտեսանելի աշխարհը գոյություն ունի, թեև մենք չենք տեսնում։ Հիմա Հիմա Աստուծո Սուրբ Հոգին մեզ ինչ է հայտնում, սիրելիներս։ Եփեսացիս 6-ը ասում է, այդ խավարի իշխանությունը, երկնքի զորությունները, ամենը այդրանք ճիշտ արյուծի նման ուզում են մեզ հոշոտեն, կամ օձի նման ուզում են սողոստեն, մեզի կծեն, մեզի տունավորեն, մեր կյանքը փչացնեն։ Եվ մենք պիտի աշխատենք, որ չպարտվենք այս հոգևորի մեջ։ Եվ ճշմարտության մասը ինչ ասում են, անտեսանելի մասը ասում է, որ մենք Աստծով հաղթանակ ունենք, մենք Քրիստոսով կարող ենք հաղթենք։ Ես ու այս երկու աշխարհի մեջ շատ մեծ բարակ ճանապարհ կա, սիրելիներս։ Ես երկար ժամանակ կարող եմ ինձանից պատմեմ, որ երկար ժամանակ ես այդ խավարի եւ լույսի մեջտեղ եմ։ Հիմա ինչպես պատմեմ։ Այսինքն Աստուծո Սուրբ Հոգին ցույց է տալի, որ մեր սիրտը ինչ վիճակի մեջ է, սիրելիներս։ Եթե մենք ուշադրություն ենք դարձնում Աստուծո խոսքը, Աստուծո Սուրբ Հոգին ցույց է տալի, մենք սրտներս խստացրել ենք, մենք սրտներս ինչ վիճակի մեջ է, եւ Աստված ինձ ցույց տվեց մի հատ տեսարան, որ մի կողմը բացարձակ լույս, մի կողմը բացարձակ խավար, մի հատ բարակ ճանապարհ, այս թուղթի բարակության մի հատ բան էր, այսինքն այնքան խիստ էր այդ մոտեցումը, եւ Աստված ցույց տվեց, ես այդ մեջտեղն եմ կանգնած, ոչ խավարի մեջ եմ, ոչ լույսի մեջ։ Այսինքն ես հիմա էլ այս օրվա նման հիշում եմ, որ սիրտս պահել իմ չարությունից, որ ով որ ինձ համար թշնամի է, ես իր համար վատություն չուզեմ, բայց ունակ էլ չէին, որ իր համար օրհնեմ, իր համար աղոթեմ, հասկանում եք, ճիշտ էդ մեջտեղն էի։ Աստված ցույց է տալիս մեզ, սիրելիներս, եթե մենք սիրտներս հանձնում ենք Աստուն, եթե խստաստում ենք, Աստված ցույց է տալի, այդ խստությունը մենք տեսնում ենք, չգիտեմ ոնց, բայց տեսնում ենք, եւ Աստված ցույց տվեց, որ այդ շատ նուրբ, շատ նուրբ սահման է, այդ խիստ խավարի եւ այդ խիստ լույսի մեջ։ Դրա համար էլ մենք երբեմն շփոթում ենք ու մենք անցնում ենք այդ սահմանները, իսկ չենք էլ նկատում, երբեմն մեղքեր կա, որ մենք չիմանալով ենք կատարում։ Դրա համար էլ պիտի շատ զգույշ լինենք, սիրելիներս, որ այդ լույսի խավարից պիտի գանք դեպի լույս, մեր Աստու խոսքի համեմատ վարվենք, ինչու, որովհետև եթե մնանք այդ պատի վրա, ի վերջո էլ կընկնենք խավարի մեջ, վտանգի մեջ ենք, չէ՞, որովհետև ավելի հեշտ ճանապարհը խավարի ճանապարհն է։ Եվ ես որոշեցի, որ անցնեմ լույս, հասկանում եք, այդ մենք ենք որոշում, Աստու Սուրբ Հոգին մեր վիճակը մեզի պարզում է, բայց մենք ենք որոշողը, մենք ենք ընտրում։ Եվ Աստուծո Սուրբ Հոգին մեզի զորություն է տալիս, որ հաղթենք այդ խավարին, հաղթենք եւ հաղթություն տանենք Աստուծո Սուրբ Հոգու զորությամբ։ Աստված ասում է, կյանքն ու մահը դրել եմ ձեր առաջը, չէ՞, ասում է, դուք ընտրեք որտեղ եք ուզում եթա, կյանքն եք ուզում օրհնություններով, թե մահ անեցներով, եւ մենք այդ մեջտեղն ենք, եւ պիտի որոշենք, որ որն ենք ուզում։ Աստված գաղճը չի սիրում, հիշում եք հայտնության գրքում ասում է, գաղճը թքում է դուրս իր բերանից, պիտի մենք որոշենք, կամ ես ենք, կամ են ենք, վերջ։ Եվ անցան փառք Տիրոջ, հազար փառք Աստուն, որ ճիշտ ընտրություն էր, եւ անցանք դեպի լույս, եւ տա Աստված, որ ամենս, որ հոգեվոր կյանքի մեջ են, կարողանանք այդ տեսնենք, Աստուց խնդրենք, որ մեզ ցույց տա։ Եվ այդ այն ժամանակը, որ մենք Աստու հետ ուղիղ լինենք, մեղքից հեռու, եւ մենք Աստու հետ կապ ունենանք, ոչ թե մենակ տեր-տեր ասենք, Աստու հետ հաղորդակցություն ունենանք, սիրելիներս, եւ ինքը մեզ ցույց է տալի իր զորությունով, իր Սուրբ Հոգու զորությունով, որ մենք ինչ վիճակի մեջ ենք։ Ես պատերազմը էլ է շատ ոչ հեռու, բայց իմանում եմ, որ սիրտս խստացրել եմ, Տեր ցույց է տալի։ Ես այսինքն այնպես վիճակա, որ դու հասկանում ես, ոչ թե ֆիզիկապես, կո հոգուդ մեջ,
դրա համար էլ պետքա որ մ ամեն ժամ քանի ժամանակ մենք մեզ քննենք տանենք Տերուս լույսի առաջ Տեր դու ցույց տուր ինձ իմ սխալները իմ մեղքերը իմ թերությունները իմ ծուլությունները եւ այն ինչ որ դու ինձանից պահանջում ես որ ճիշտ ու ճիշտ դիրքի մեջ հայտնվենք Տերոջ առաջ սիրելիներս եւ ասում ես աստու սպառազինությունը հակնենք Տեսնենք ոնց կարող ենք աստու սպառազինությունը հակնենք։ Ասում եմ, եթե դուք ամեն այդ սպառազինությունը չունենաք, որ մեկը որ չունենաք, հենց այդպես դուք խոցելի եք։ Նմուշներ եմ ուզում բերեմ, օրինակ, մենք իրական դաշտում, եթե մեկի հետ մեկը մեզի վիրավորում է կամ հայհոյում է, նորմալ աշխարհի կամ իրական իրականության մեջ ինչ են անում մի երկու հատ էլ հետ են ասում չէ մե 5 հատ ավել էլ ասում են որ հանգստանան այդ բայց հավատքի դաշտում ի՞նչ է Տերն ասում է չարին բարով պատասխանիր հաղթիր այսինքն մենք պիտի աստու սուրբ հոգու զորությունով կարողանանք մենք զսպենք ներենք եւ աղոթենք անգամ այդ անznավորության համար որ մեզի հայհոյերը այս աշխարհի համար անհետեցություն է ոնց մեքանի հատ էլ գլխին ասա հասկանում եք բայց եթե մենք ճշմարտություն ենք ընտրե պիտի ճշմարտության աստու խոսքով շարժվենք եւ այդ ժամանակ մենք ճիշտ տեղում ենք կամ ուրիշ նմուշ ասեմ Օրինակ մեկի հետ խռովել եք, ինչ որ բանով նեղվել ես, չէ՞։ Ընկերիցդ, բարեկամիցդ, ես ինչ եմ անում, ամուսնուցդ, ծնողիցդ, ինչ որ մեկը։ Տերն ասում է՝ «Գնահաշտվի»։ Աստու խոսքն է դա ասում, չէ՞, չի ասում խռով բայը։ Թե կուզ եւ մեղքը նրանն է։ Ինչի՞, որտեւ ես իմ արածի համար պիտի պատասխանտամ եւ դեմացին իր արածի համար։ Այդ չի նշանակում մենք եթե գնացինք հաշտություն անենք, մենք տկար ենք կամ չենք հասկանում ինչ է կատարվել, չէ։ Մենք ուրիշ ընտրություն ենք արել։ Եվ պիտի այդ ընտրության ոտը կանգնենք։ Մենք ճշմարտությունն ենք ընտրել, թեկուզ աշխարհի համար այդ անհետությունը։ Բայց աստու մեջ մենք հաղթանակ ենք տարել։ Դրա համար էլ աստված ասում է իմ ճանապարհները տարբեր աշխարհի ու ձեր ճանապարհներից։ Մենք եթե հոգևոր ենք, պիտի հոգևորով էլ առաջնորդվենք, հոգևորը հոգևորի մեջ տեսնենք, համեմատենք եւ ապրենք։ Կամ մեկը հիվանդ է, ասում են գնա օգնի, սատանան փսփսում է։ Էդ քեզ ի՞նչ արել, որ դու եթաս հիմա ժամ դնես իրան օգնես։ Պարապես բաց թող։ Եթե սփախսես ճար առնես կամ ուտելիք առնես կամ ժամ դնես, չէ՞։ Նորմալ է, աշխարհի հաշվով այո, ճիշտ ասում։ Գնա քո տուն նստի, այդ iPhone-ը տար ձեռը, տարբեր բաներ նայ, համար ինչի՞ է դա ուրիշին խնամք տանես, սկի ոչ ոք դա։ Բայց աստու խոսքը ի՞նչ ասում։ Ասում է, ես Իվան դեմ, դուք եկաք ինձ տեսության։ Մենք ո՞րը պիտի շարժվենք։ Էն ինչ որ տեսնում ենք, էն ինչ որ աշխարհն ասում, թե այն որ աստու խոսքն ասում։ Դե իհարկե որ այն որ աստու խոսքն ասում եւ այն ժամանակ մենք ունակ կլինենք աստու խոսքը կատարենք որ աստու սուրբ ոգին մեր մեջ գործի որ աստու սպառազինությունը մենք հակազ լինենք այն ժամանակ որ սատանան փսփսում է որ ինչու ես գնում օգնես բաց թող ինչի հետ աս իրան խնամես կամ ինչի հետ աս հաշտվես կամ ինչի հետ աս երկու բան էլ գլխին չասես սատանան դες փսփսում է Բայց մենք հավատքով այդ սպառազինությունը, որ ունենք, ասում ենք, հետից գնա սատանա։ Գրված է այսպես, գրված է այնպես, այդ հոգու սուրն ենք վերցնում, խփում ենք այդ սատանայի գլխին։ Եվ ես էլ հոգևոր պատերաս։ Եվ մենք աստու սուրբ հոգու զորության պիտի միշտ հիշենք, ամեն ինչ, որ մեր կյանքում պատահում է, պիտի հոգևոր հոգևորի մեջ տեսնենք, ոչ թե աշխարհիկի մեջ։ Մենք կանշված ենք այդ նպատակի համար։ Մենք ճշմարտությունն ենք ընտրել եւ այդ ճշմարտությունը մեզի կազատի եւ մեզ հաղթանակ կտա։ Ամեն։ Հիմա։ Հիմա եթե չանենք։ Օրինակ։ Հենց այդ ընկերը, որ հիվանդա չերթանք իրան օգնենք, չէ՞։ Էլ մեկ օմից սատանան ի՞նչ կասի։
Բա դու ինչ ընկեր ես, որ չես հետում ընկերոջ տոքներ, չէ? Աստու խոսն ասում է եղբայրների չարախոսը։ Ինք ամեն առիթ օգտվում է, որ մեզի չարախոսի։ Դու ինչ ընկեր ես, որ չես հետում քո բարեկամիդ հետ հաշտվես։ Դու ինչ հավատացյալ ես, որ չես հետում, որ երկու հատ բան ավել ես ասել։ Հասկանում եք, յանի անես մի բան, կասի չանես մի ուրիշ բան։ Այս ընդհանուր ինքը մեր կորտանման հետևից է։ Այդ պիտի միշտ նկատի ունենանք, եւ ինչ բան, որ մեր կյանքում պատահում է, անիմաստ չի։ Եվ մենք պիտի այդ հոգևոր դաշտում քննենք եւ մոտեցում ունենանք, որ դրանից պրծնենք, եթե ոչ, այդ ամենը մեզի հետևելու է։ Ասում են, այդպես որտեղից ես ընկե։ Մենք պիտի այդ փուլը անցկացնենք, եթե ոչ, այդ կկրկնվի։ Եթե մեկի հետ թշնամություն ունես, եթե աշխարհի այն ծայրն էլա, երբ որ հիշում ես, բորբոքվում ես։ Բորբոքվում ես, այդ ոնց որ կրակի նման ծուխը բարձրանում, այդ ծուխը աշկերտ կուրաստում է, եւ չես հասկանում, ինչ ես խոսում, ինչ ես տեսնում, անկապ բաներ ես խոսում, անկապ բաներ ես անում։ Եվ հետո որ ուշքի ես գալիս, այդ կրակը հանգչում է, որ խզղճում ես։ Որ ինչի սենց ասամ, յա ինչին ենց ասամ։ Հասկանում եք, այդ կրակը, այդ սատանայի, այդ կրակոտ նետերը մենք պիտի հանգցնենք, եթե ոչ կարող է ծածկվի, վրեն մոխիր գա, բայց երբ քամին փչի, այդ նորից կբոցավառվի։ Հասկանալի է, մենք պիտի լուծում տանք, չենք կարող թաքցնենք, չենք կարող անցնենք, եթե 1000 կիլոմետրներ անցնի, եթե 1000 տարիներ էլ անցնի, մենք ինձ էտե կանգնած ենք։ Եվ հոգևոր աճ չենք ունենա, մինչև որ այդ խնդիր չլուծենք, սիրելի քույրս ու եղբայրս։ Մենք պիտի միշտ աստու խոսքով եւ աստու հոգով լծված լինենք։ Ինչու՞։ Տեսեք, այս բաժակը մի քիչ կիսատ է, չէ՞։ Եթե օրինակ երկրաշարժ լինի, եւ ինչ որ բան լինի, սենց կշարժվի, կուզանա թափի, չէ՞։ Բայց երբ որ լիքը լինի, ամենափոքր բանից կթափի։ Այս աստուր փոքինա, ամանը մենք ենք, ուղեղին մեր ամանն է սիրելիներս։ Եթե մենք աստու խոսքով, աստու հոգով լի լինենք, ինչ որ սատանայի կրակոտ նետեր գա, հենց կգնի, ես կշարժվի, կթափի, այդ կրակը կանցնի։ Հասկանում եք, ես պարզ նմուշն է, բայց երբ որ դատարկ լինի, օրինակ ջուրը ստել, ինչքան կտևի, մինչև այդ ուզանա այդ կրակին անցնի, ինքը ահագին կայրվի, գվառվի։ Այսինքն մենք պիտի ամեն րոպե աստու հոգով, աստու խոսքով լեփլեցուն լինենք, պատրաստ լինենք պատերազմի, որտեղ մենք զինվոր ենք։ Ինչպես զինվորը գիշեր ցերեկ, շնորհակալ եմ, գիշեր ցերեկ շորերը հակած չեն, նրանք որ դիրքերում են, ոչ են գիշերանոց հակնում, քնում, խոզանակ անում, չեմ անում, ինչ անում, այդ իրանց ամեն այդ սպառազինությունով զգաս, հիմա կարող է տեղի վրա մի հատ այդ աչք էլ կպնի, հոգնած են, բայց պատրաստ են, ականջները սրած է սատանը, թշնամին մոտ չգա, մենք էլ պիտի տենց էլ ենք սիրելիներս, մեր հոգևոր կյանքում պիտի այդքան զգաստ լինենք։ Աստու սպառազինությունը ի՞նչ է։ Եփեսացիս 6-րդ գլխում ասում է, Աստու սպառազինությունը հագեք։ Մենք ամեն ինչի համար հագուստ ունենք, քնելուն ունենք, սպորտին ունենք, հարսանի գնալուց ուրիշ բան ենք ակնում, տան շորը հանգիստը ուրիշ է, չէ՞։ Ուրեմն Աստու գործի համար էլ մենք պետք է իր շորերը հագնենք, իր սպառազինությունը հագնենք, որ հարմար լինի։ Աստու սպառազինությունը ասում է, ճշմարտության գոտևորված, ճշմարտությունը գոտևորված, ճշմարտության գոտին, գիտեք, անցյալում այդքան զիպ կամ կոճակ տես բաներ չկար, շորերը, շորերը ամեն այդ գոտիններով են պնդաստում իրանց հագուստները իրանց վրա։ Սատանան սուտա եւ ստախոսների հայր։ Սատանան ուզում է մեզի դանի դեսվտություն, ուզում է ճշմարտության գոտին մեր թուլանա, որ մեր ազգեստերը ընկնի խայտարակվենք աստու առաջ եւ աստու ժողովրդի առաջ։ Հասկանալի է։ Ասում է, ճշմարտության գոտին ձեր պինդ կողպեք, մի սուտ խոսեք եւ սուտին մի քնազանդվեք։ Այդ ճշմարտությունը թող ձեր ամեն այդ սրբությունը, ձեր արդարությունը, ձեր փրկությունը ամուր կպցնի ձեզի։
Եվ ասում արթարության զրահը հակեք։ Զրահը մի հատ երկար է, ասենց բանը հիմա էլ տեսնում ենք որոշ տեղեր, եթե տենց բանա լինում, պոլիսներ գալիս են երկար բաները, ասենց լայն, որ կարողանում են հետևը թաքնվեն, չէ՞։ Ուրեմն ինչ որ դա դեպի իրանց քար շպրտեն, ներ շպրտեն, կամ սատանան իր կրակոտ նետերը շպրտի, մենք կարող ենք թաքնվենք։ Ասում արթարության զրահը հակեք, մենք Քրիստոսով արթարացել ենք, չէ՞։ Երբ որ Քրիստոսին ընդունել ենք, մեր պատիժ իրա վրա է գնացել, Հայր Աստվածը նայում է մեզ, էլ ինձ չի տեսնում, Հիսուսին է տեսնում, մենք արդարանում ենք Աստու առաջ, մենք պետք է միշտ այդ հիշենք, որովհետև սատանան միշտ ուզում է մեզ գցի կասկածի մեջ, արդյոք իսկականից փրկված ենք, արդյոք իսկականից մենք ազատված ենք, եւ մենք միշտ պետք է ամուր բռնենք այդ. Եվ ասում եմ, ոտքերը կոշիկ հակած խաղաղության ավետարանի պատրաստությունով։ Մենք տեղ ենք ուզում այդ հանք, կոշիկ ենք, շոր ենք հագնում, կոշիկ ենք հագնում, երթում ենք, չէ՞, որտեղ որ կամենում ենք, բայց ասում եմ, Աստու կոշիկները, Աստու ավետարանչական կոշիկները հագեք։ Մենք գնում ենք, շոր ենք հագնում, կոշիկ ենք հագնում, գնում ենք շուկա կամ գնում ենք ընկերի կամ բարեկամի այցելության, այդ մենք ենք հագնում այդ կոշիկներն ու մենք ենք գնում, բայց երբ որ ավետարանչական կոշիկները հագնենք, երբ որ աղոթենք, որ Աստված մեզի այդ կան, այդ նպատակի համար ծառայեցնի, արդեն այդ կոշիկներն են, որ մեզ տանում են, ոչ թե մենք այդ կոշիկներին, հասկանում եք։ Եվ այն ժամանակ մենք կարող ենք այդ կոշիկները մեզ կտանի դեպի այնտեղ, որ մենք պիտի վկայություն տանք եւ պիտի Աստու խոսքը խոսենք։ Դրա համար, որ շատ կարեւոր է, որ ինչպես որ զրահն ենք հագնում, մեր կոշիկներն էլ իմանանք ինչ ենք հագնում։ Մենք գնում ենք հանդիպումների, ամեն ինչ խոսում ենք բացի Աստուց։ Ամեն ինչ խոսում ենք բացի Աստուց, այլ երկրից, այլ պատերազմից, այլ հարևանից, այլ բարեկամից, բա ուր է մեր Աստու խոսքը։ Միշտ էլ պիտի մենք ամեն տեղ առից փնտրենք Աստու մասին խոսենք։ Եվ այն ժամանակ էլ չենք ընկնի չարախոսության, հետևնախոսության և դատելու, մեղքի մեջ չենք ընկնի, Աստու խոսն ասում է շատախոսության մեջ չարություն կա, որտեղ էլ չես մտածում ինչ ես խոսում, առից չես տալիս քո մտքիդ, որ մտածես ես բարին ա, ես չարն ա, ես ճիշտ ա, ես սխալ ա, խոսում ես։ Բայց մենք որպես ճշմարտության զավակներ պիտի կոշիկներ հագնենք, որ որտեղ որ եթե մենք Աստու խոսքը տանենք սիրելիներս, ոչ թե մենք մեզ եւ մեր խոսքը, որ մեջը ոչ մի օգտակար բան էլ չկա։ Եվ ասում եմ, ամենի վրա հավատքի վահանը առեք։ Հավատքի վահանը ի՞նչ է։ Այդ որ բռնում են ձեռքները, որ նետերը չգա, չէ՞։ Ասում է, պատերազմի ժամանակ վահանը առնում էին, այդ ֆիլմերի մեջ ենք տեսել, չէ՞։ Այս մեջ ձեռքը սուր ձեռքները, թշնամին, որ մոտա գալի ես, հրում են ես վահանով հետ, հեռու գնա ինձանից սատանա։ Երբ որ սատանան գալիս է փսփսի հավատքով, ասենք հեռու գնա սատանա, եւ հետո Աստու խոսքի սուրով գրված է, որ այսպես թե այնպես, ինչպես որ Հիսուսն արավանապատում, գրված է, գրված է։ Այդ պիտի լինի մեր զենքն ու մեր հարցակման գործիքը, սիրելիներս։ Եվ ասում աղոթքով, աղոչանքով, աղոթեք հոգով, այսինքն սա ամենը պատկերացրեք, հələ այդ ճիշտ որ ձմեռ ուզում ենք դուրս երթանք, հաստ վերարկու բլուզ բան հագնենք, մի հատ էլ ադիալ պատատենք մեզի։ Այսինքն այդքան ցուրտ է, այսինքն այդքան ուզում եմ ասեմ վտանգավոր է, որ մենք պիտի այդ ամեն սպառազինությանը հակած մի հատ էլ աղոթքով ու աղաչանքով մեր համար, մեր սուրբերի, մեր եկեղեցու, մեր ընտանիքի, ում ի՞նչ որ Աստված դնում է, մենք աղոթքով փաթաթենք։ Այդ ամենը պիտի աղոթքով, աղաչանքով փաթաթենք, սիրելիներս, Աստու Սուրբ Հոգու առաջնորդությունով, սիրելի քույրս ու եղբայրս։ Եվ ասում այս ամենը կարդամ Եփեսացիս առաջին գլուխ 18-ից 23 համարներ։ Այս ամենը ինչ է ասում։ Որ ձեր սրտերի աչքերը լուսավորվելով գիտենաք, թե ինչ է նրա կոչումի հույսը եւ ինչ է իր ժառանգության փառավոր մեծությունը սուրբերումը եւ ինչ է նրա զորության գերազանց մեծությունը մեզանում, որ հավատացինք
իր կարող զորության հաջողությամբ է, որ Քրիստոսումը գործադրեց նրա մեռելների միջից հարուցանելով եւ իր աջ կողմը նստեցրեց երկտավորներումը, ամեն իշխանությունից ու պետությունից ու զորությունից ու տերություններից վեր եւ ամեն անունից վեր, որ անվանվում է եւ ոչ միայն այս աշխարհքումը, այլ եւ այն հանդերձյալումը, եւ ամեն բան հնազանդեցրեց նրա ոտների տակ եւ նրան գլուխ դրավ եկեղեցուն բոլոր բաների վրա, որ է նրա մարմինը, այն լրումը, որ ամենն ամենի մեջ լրացնում է։ Ասում ես ամենս վտանգավոր դաշտը, Սատանան, զորությունները, իշխանությունները, Աստված ամենը փաթաթերա դրել Քրիստոսի ոտի տակ։ Այսինքն Աստված Տեր Հիսուս Քրիստոսը ամեն իրը ոտքերի տակ, Աստծո դրմա իրը ոտքերի տակ, և Հիսուսին էլ գլուխը դնում։ Այսինքն մենք, որ Հիսուսի մարմնի մեջ ենք, երբ որ Հիսուսի մարմնի տակ է, իրը ոտքերի տակ է, այդ ամեն զորությունները, այսինքն մեր ոտերի տակ էլ է, այդպես չի։ Այսինքն ինչպես Հիսուսը հաղթանակ տարել, մենք էլ հաղթանակ կունենանք, բայց եթե մենք ճիշտ տեղում լինենք, սիրելիներս, Հիսուսի մարմնի մեջ լինենք, մենք անմիջապես, որ դուրս կանք Հիսուսի մարմնից, Աստու պաշտպանությունից դուրս ենք գալիս, մենք պիտի մեր տեղը եւ մեր դերը իմանանք Քրիստոսի մեջ։ Եվ երբ որ մենք Աստու մեջ լինենք, ամեն այդ խավարի իշխանություն ու զորություն, ամեն բան մեր ոտքերի տակ էլ է, եւ մենք չպիտի վախենանք։ Աստված մեզ վախի հոգին չի տվել, Աստված մեզ որդեգրության հոգին ա տվել, որ մենք կարողանանք համարձակ կանգնենք, խոսենք, աղոթենք և իշխանություն ունենք այդ ամենի վրա, որտեղ մեր Տեր իշխանություն ունի, որտեղ ինքը հաղթել է։ Ասում եմ, մի վախեցեք, ես հաղթել եմ։ Ու մենք էլ այն ժամանակ, որ Աստու սպառազինությունը հագնենք, Աստու Սուրբ Հոգու զորությունը մեզ ցույց տա, եւ մենք դրանով ընթանանք, հավատքով ընթանանք, ոչ թե երևույթներով, երբ որ ամեն հոգևորը հոգևորի հետ համեմատենք, մենք հաղթանակ կունենանք, սիրելիներս։ Մենք ինչու ենք այսօր պարտված, որովհետեւ որ ըստ երևույթների ենք շարժվում, ըստ մեր տեսանելի դաշտի ենք շարժվում, ըստ աշխարհի նման ենք, աշխարհից չենք տարբերվում։ Մենք ինչով ենք աշխարհից տարբեր։ Մենք դրանով ենք տարբերվում, որ մենք մոտեցումը տարբեր բաների տարբեր լինի։ Եվ դրա համար էլ Աստված ուզում է, սիրելի քույրս ու եղբայրս, որ մենք հասկանանք այս հոգևոր պատերազմը եւ ճիշտ մոտեցում ունենանք, եւ հաղթանակը մերը լինի Հիսուսի անունով, ամեն։